Ուրեմն բարև ձեզ։ Ես Սամվել Մովսիսյանն եմ, ԱՁ-ը։ Ունեմ տարածային փոխանակման կետ։ Այսօրվա պահանջի մասին, լավ, ասեք ձեզ ինձ ձեր ինչ պահանջ։ Այսօրվա պահանջը նույն 3-ի առաջօրվա պահանջն է, դարձյալ ու կրկին պահանջում ենք վերականգնել արդարությունը։ Ուրեմն մեր կարծիքով կատարվել է մեծագույն անարդարություն։ Տարադրամի փոխանակման կետերի և լոմբարդների տարեկան պետ տուրքը բարձրացվել է, չզարմանաք, 60 անգամ, այսա, 60 անգամ։ Դա ինչ է նշանակում, գործունեությունը այլևս չեք կարողանալու շարունակել։ Դա նշանակում է, որ ամսական մեր հարկային բեռը ըստ էության ավելանում է 250 000 դրամով։ Եվ ես համոզված ձեզ ասում եմ, որ տարադրամի փոխանակման կետերի 80-ից 90%-ը 100%-ով չեն դիմանալու այդ բեռին։ Ես հիմա կարամ անկեղծանամ նույնիսկ ասեմ, որ անցած ամսվա իմ շահույթը մաքուր, ես աշխատում եմ ընտանիքով, ես կինս տղաս, ասեմ շահույթը դուք ինքներդ հաշվեք, մենք տուն ենք տարել 500 000 դրամ։ Ես դա ձեզ իսկապես ասում եմ անկեղծորեն, մեր ծախսի համար տարել ենք 500 000 դրամ։ Հիմի մեր այդ ամբողջ հարկային եւ այլը դրա մեջ էր, էդի հանած 500 000 մենք ունենք երեքով աշխատավարձ։ Հիմի եթե 250 դրամ էլ 1000 դրամ էլ կներեք պահեն, մեզ կմնա երեքով ուրեմն աշխատում ենք առավոտյան ժամը 9-ից մինչև երեկոյան ժամը 11-ը, այսինքն 14 ժամ, և վաստակելու ենք 200 000 դրամ երեքով աշխատելով այդքան երկար ժամանակ, այսինքն մարդս մի 70-80 000 դրամ ընդ որում վտանգի ենթարկելով մեր ֆիզիկական գոյությունը և առողջությունը։ Ընդհանուր առմամբ կասեք հիմքը, լավ, փորձել եք հանդիպել կառավարության ներկայացուցիչների հետ, նրանց պատասխանը որն է, փոփոխության հիմքում ինչ են բացատրում, ինչ հիմքերով է փոփոխությունը արվել։ Սավելը կարող ասի, իհարկե կոնկրետ չեմ պատասխանել, դիմերը դիմել ենք, բայց ոչ մի պատասխան չենք ստացել, կոնկրետ ոչ մի պատասխան։ Հիմա ի՞նչ եք ակնկալում, հիմա ուզում եք հանդիպել ում հետ կոնկրետ այստեղ։ Ակնկալում ենք, որ հանդիպենք կենտրոնական բանկի կառավարիչի հետ, բնականաբար ինքնա մեր հարց լուծողը, և նա պետք է այդ հարցը բարձրացնի կառավարության մակարդակով։ Ես ձեզ ասեմ, ուրեմն տարբեր օղակներ, կենտրոնական բանկի աշխատակիցները ասում են, որ դա իրենց արածը չի, իրենք մեր հաշվետվությունները մի ստանում են, ըստ այդմ էլ կարծիք են հայտնել, իրենց կարծիքով կամ ֆիննախն է, կամ ես իմ ով է, բայց ինչպես դուք տեսակ, նախորդ անգամ այստեղ իջավ Ալեն Սիմոնյանը, ԱԺՓ նախագահներից մեկը, և զարմացավ նույնիսկ, որ ինչպես կարելի է 60 անգամ, և ասեց, որ ինքը հիմա գնում է և հանդիպելու է մասնագետների հետ, իսկ իր որոշումը արդեն անդորում է, այդ որոշումը։ Կներեք, ձեր պահանջը որն է հիմա, չաներ փոփոխություն։ Մեր պահանջը գիտեք ինչ է, հիմա ես ասեմ, դուք կհասկանաք, նույն պարագայում աշխատող բանկերը, Հայաստանի Հանրապետությունում գործող բանկերը, նույն պարագայում իրենց պետ տուրքերը ավելացել է ընդամենը 2.3 անգամ։ Այսինքն ձերն էլ միայն այդքան ավելանում։ Ահա, մենք ոչ, մենք պահանջում ենք, քանի որ նրանք մեզանից 1000-ից 2000 անգամ հզոր են, ամեն մի կոնկրետ չեն ջտվայ, թե ինչքան գիտեմ 200 000 հիմնադիր դոլար, 200 000 դոլար պետք է ունենան, որ բանկ բացեն։ Բնականաբար մենք եթե նրանցից թույլ ենք 1000 անգամ, մերը դա պետք է լինի մաքսիմում 1.5 անգամ, որ ասենք խելքի մոտ է։ Ընդ որում այդ որոշումը, երբ որ կառավարությունը ընդունել, ընդեից արտահոսքի շնորհիվ մենք իմացել ենք, որ դա կատարվել է 5 րոպեում, դա եղել է մեծ փաթեթ, 700 էջանոց,
հարկային օրենս գրքի փոփոխություններ, որի տակը առանց որը մեկի քննարկման, առանց որը մեկին տեղյակ պահելու, հիմա եթե կանչեք նախարարների, ասեք այսպես բան դուք որոշել եք, ես համարա թե համոզված եմ, որ կասեմ ոչ, տեղյակ չեն։ Եթե դուք չասեք հարց ինչա, կասեն տեղյակ չեն, որ իրապես տեղյակ չեն, տեղյակ այղե մենակ հարց ներկայացնողը, իրանք ընդունել են եւ ինչ երաշխիք, որ հիմա բերելով ազգային ժողով 88 հոգին նորից կնոպկան չեն սխմի եւ չեն գտնում հիմա։ Հա, ասում եմ։ Ֆինանսների նախարարությունն է։ Չեն իրենք պատասխանում։ Մենք ֆինանսական բանկի վրա, կենտրոնական բանկը, ասում եմ, մենք տեղյակ չենք, մենք կուրսից չենք ինչա։ Ֆինանսից ասում են կենտրոնական բանկն է։ Հա, այո, այո։ Որովհետեւ դա նախի փոխնախ փոխը փոխնախարար խոսեց 60 ռոպե, ինչ որ ան հետ այդ բաներ խոսեց, չեմ հասկանում։ Դասում է 2002 թվականին չի կանոնակարգվել, միջև այսօր, բայց թող մի հատ այն են վախտվա մակարդակը կյանքի այսօրվա եւ գործ են ժամանակով եւ այսօրվա։ Ոչ մի հարց ու կարամ ես ասում։ Ոչ մի ավելի լավ էր, ասինքն։ Այո, բա ոնց։ Պարշի գնալով։ Կար նախկինում։ Այսօր եթե համեմատենք 10 տարի առաջ հետ, պարշի առաջ լավ էր։ Գործ կար, մարդիկ աշխատում։ Ես մի բան էլի ասեմ, այդ որ ասում են 2002 թվականից չի փոխվել, դա ստում են։ Ուրեմն նախագահ Քոչարյանի ժամանակ արժույթի կարգավորման օրենքը փոփոխության ենթարկվեց, այն ժամանակ մենք մեր տուգանքը անդորագիր չտալու համար կազմում էր 100-ից 150,000 դրամ, եթե չեմ։ Այդ ժամանակ նախագահ Քոչարյանը իր հրամանով, քանի որ բանկերը բոլորը իր եւ իր նմանների ենթակայության տակ էր, ասեց դրեք 4 միլիոն, որ այդ սրիկանները թող բոլորը փակվեն։ Դու գանկի չափաբաժիննա։ Հա, բայց ով չի սխալվում։ Հիմա եթե նայեք այդ ընթացքում, կենտրոնական բանկը շատ խիստ վերահսկողություն ունի։ Այդ քանի անգամ է օրինակ դու գանկ։ Օրինակ ես ձեզ ասեմ, այս ընթացքում, այդ տարիների ընթացքում մենք ժամանակին ունեցել ենք երկու տարածքային փոխանակման կետ, որը մեկը այս նույն պատճառներով փակել ենք, որովհետև շահույթ չկար։ Հա, հիմա մի հատ 2 միլիոն ենք ստացել, ասենք, մի հատ 4 միլիոն։ Եվ քանի որ չունենք այդ փողը, դիմել են կառավարությանը, դիմել են կենտրոնական բանկին, այդքան փող պարզապես ես չեմ տեսել, չունեմ։ Նրանք թույլ են տվել մեծահոգաբար, որեն դնելով 10-ից քանի%, տարաժամկետ մուծման սկզբունքով ես դա մուծել եմ մոտավորապես 4 տարում։ Այսինքն, որ ասում են, որ չի եղել, եղել է։ Այդ ձևով, անուղակի ձևով, տուգանքների ձևով մեզ կներեք կթել են։ Հիմա նույնն էլ անում է մեր հեղափոխական կառավարությունը, ախր ոնց կլինի։